Հիսուսը ճանապարհ, ճշմարտություն եւ կեանք։ Ձեր սրտերը թող չխռովեն, հաւատացէք Աստծուն, հաւատացէք նաեւ ինձ։ Իմ Հօր տանը բազում օթեւաններ կան, եթէ ոչ, ես ձեզ կ'ասէի։ Ես գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու, եւ երբ գամ ու ձեզ համար տեղ պատրաստեմ, վերստին կգամ ու ձեզ ինձ մօտ կվերցնեմ, որպեսզի որտեղ ես եմ, դուք էլ լինեք, եւ ուր ես գնում եմ, գիտեք, գիտեք նաեւ ճանապարհը։ Թովմասը նրան ասաց. Տէր, մենք չգիտենք, թէ ուր ես գնում, արդ ճանապարհն ինչպէ՞ս կարող ենք իմանալ։ Հիսուսը նրան ասաց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կեանքը, ոչ ոք Հօր մօտ չի գայ, եթէ ոչ իմ միջոցով։ Եթէ ինձ ճանաչէիք, իմ Հօրն էլ ճանաչած կլինէիք, բայց այսուհետեւ ճանաչեցիք նրան եւ տեսաք։ Փիլիպպոսը նրան ասաց. Տէր, ցոյց տուր մեզ Հօրը, եւ դա մեզ բաւական է։ Հիսուսը նրան ասաց. Այսքան ժամանակ ձեզ հետ եմ, եւ ինձ չճանաչեցի՞ր, Փիլիպպոս։ Ով ինձ տեսաւ, նա Հօրը տեսաւ, իսկ դու ինչպէ՞ս ես ասում. «Ցոյց տուր մեզ Հօրը»։ Չե՞ս հաւատում, որ ես Հօր մէջ եմ, եւ Հայրն էլ իմ մէջ է։ Այն խօսքերը, որ ես ձեզ ասում եմ, ինքս ինձանից չեմ ասում, այլ Հայրը, որ իմ մէջ է, նա է գործերը կատարում։ Հաւատացէք ինձ, որ ես Հօր մէջ եմ, եւ Հայրն էլ իմ մէջ է։ Եթէ ոչ, գոնէ գործերի համար հաւատացէք ինձ։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով հաւատում է ինձ, ինքն էլ նոյն գործերը կանի, որ ես եմ անում, եւ դրանից էլ աւելի մեծ բաներ կանի, որովհետեւ ես իմ Հօր մօտ եմ գնում։ Եւ ինչ որ իմ անունով խնդրէք, կանեմ, որպեսզի Հայրը Որդու միջոցով փառաւորուի։ Եթէ իմ անունով որեւէ բան խնդրէք, ես այն կկատարեմ։